Ярни кристаллайн ամով ջուր պատմական աղբյուրից Դուք ճիշտ եք, բայց ես կարծում եմ որևէ մի իշխանության հետ Հայաստանի 3 իշխանություն կլինի, 4 իշխանություն կլինի, այն ինչ որ տեղի ունեցավ, այն ինչ որ կատարեց այս իշխանությունը, համեմատուցիա այս այլանդակ բաժանումը ծեր ու սպիտակի, այս այլանդակ, բան չկա այստեղ եզը։ Հիմա եկեք հասկանանք, ես ելնացան ցանեմ, ես ծերմը ցանել եմ։ Ահա։ Աճել է այլանդակ մի բույս, որը հետագայում թունավորել է Բայց ով է քցերսը։ Դու այսպես էլ կարող ենք ասել, կարող ենք ասել, հո պարարտ հող ստեղծվեց եւ ինչու որ սորոսական թուրքական այլանդակ ուժը կարողացավ մտնել։ Այդպես էլ կարող ենք ասել։ Հա մենք հող մեզ ով դարձեց այսպիսի։ 96 թվականին մենք ձայն չտվեցինք այլևս առաջին նախագահին, բայց հայտնվեց այդ դիկտատուրան։ Եվ չեմ ուզում անուններ տալ այսօր, հատուկ չեմ ուզում որևէ անուն տալ, բայց ինչ եղավ, եկան ասեցի, կապ չունի, ինքը շահել է, չի շահել, ձայն կավացուցի, ինքը լինել է, սա այն սերն է, որ հետ էր հաջորդ ղեկավարը։ Համենայն դեպս այդ նույն սերնդի մեջ գտնվեցին մարդիկ, իդեմս Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, որ պահեցին են ինչ որ ունեն, հա, այդ ազատագրված հողեր, բանացիկ, մենք կողք ունեցանք սա, հիմա մենք ունենք մի թշվար, ողորմելի, հա, չգիտեմ, դավաճան, այսպիսի մի իշխանություն, որ Ես ճիշտ ասած երեք զանգարեցի մի քանի, ասի կա այսպիսի մի բան, երկի 30%-ը տվել է, ավիրել է, շարունակում է տալ, կապիտուլացիա է տալել երկիրը, եւ այնքան անբարոյական է, որ շարունակում է մնալ իր աթոռին, եւ այնքան անբարոյական ենք մենք բոլորս, որ լծված չենք փողոցներում եւ ասում ենք, որ քո նման դավաճան անբարոյական սրիկան իրավունք չունի 5 րոպե ավել մնալու։ Չկասկածեք, որ հասարակության զգալի, չեմ կարող 10%-ներ ասել, որտեղ ոչ վիճակագրությունը տեղի ունենում ոչ մի բան, բայց ուր են մեր վիճակագրը, ընտրություններից առաջ վիճակագրություն անող է, թող դուրս գան, դա դժվար չէ, 10 օրվա մեջ շատ հանգիստ կարելի է հասկանալ հասարակության վերաբերմունքը, բայց խոսքը դրա մասին չէ, չկա այդպիսի բան, ցանկացած պատերազմ, կռիվ եւ ինչ-որ մարդ պարտվողը անմիջապես հրաժարական տալու, ոչ թե որովհետեւ ինքը միայն պարտվեց, այլ որովհետեւ պարտվողը այլևս չի կարող Ստապ մտածված հավասարակշիռ քայլեր անել եւ նա ճնշված է։ Եվ մի կոմը եթե քեզ փոզմիշ լար է ասում, վերջին բան խոսքերն է ասում քո Թշնամի երկրի ղեկավարը, դու ո՞նց ես պատկերացնում գնալ բանակցել գերիների համար, բանակցողը դու պիտի լես։ Դու համար ուժ է պետք։ Ահա, դուք մի քիչ սխալ բանով չեք գնում, այ արվեստագետներն ասում, եկեք այնտեղ նայեմ ես վախվորած, ես քամից հետո Աշոտ Ղազարյանը, Թոխոցյանը, գիտեք իշխանապողության մասին խոսք չի։ Ինչի մասին է խոսքը։ Դուք ո՞մ եք դինում։ Այդ մարդը իզորու է գնալ, որին ասում են փոզմիշ լար եւ ձեռ են առնում իրան։ Ալիևը ձեռ առնում եմ ասել, որ արվեստագետները սկսած ինձանից իրեն քաղաքական գործիչներ չեն, իրեն կարող են սխալվել։ Բայց ես դրա մասին չեմ ուզում ասել։ Իհարկե, պարտվողը երբեք չի ունենում այն ուժը, որ շարունակի կռվել, բանակցել։ Նա արդեն պարտված է։ Ես նույնիսկ պիտի կենթանիների օրինակով բերեմ, ճարատել, չեմ կարող մանրամասն պատմել, բայց ես լսել եմ մի բարեկամից, որ ակրորներ իրարիտ կռվելուց հանձնվում է ոչ թե այն ակրորը, որը վիրավոր է, ասենք աչքը հանել է, իսկ ակրորը թևը ջարդել է, ոչ, այլ այն մեկը, որ կարողանում է դիսկ գրավել մյուսի գլխին, մանրամասները չեմ պատմում, ասենք ակրորը պիտի կարողանա թռնի ու նստի այն մյուս ակրորի գլխին եւ այլն։ Ամենահիվանդ ջարդված աչքը հանած, երկու աչքը հանած, ոչինչ չտեսնող թևը ջարդած եւ այլ ակրորը, եթե կարողացավ թռնի ու նստի ակրորի գլխին եւ այլն, այն մյուս առողջ ակրորը բարոյալքվում է ու հանձնվում է։ Հիմա այդ բարոյալքված տեսակը իհարկե ժամ առաջ հրաժարական է, երբ որ դուք ասում եք ինչու, երկու տարբերակ կա, ասում են աթոռից է կարճացված, ես ավելի մտածում եմ, որ իր վրա դրված է պարտականություն եւ նա պարտավոր է դա վերջացնել։ Էլ ինչ ունի տալու, էլի հետաքրքիր է, այսինքն այդ 20,000 խեղված է, 50,000 մարդ այսօր անոթե բան։ Հիմա ինչու թե ժողովուրդը դուրս չի գալիս, երբ որ խոսում ես, ասում եմ, մենք արդեն մի անգամ խաբվել ենք, երկրորդ անգամ չենք ուզում խաբվել, որովհետև այն ուժերը, որոնց իրենց հանում են դուրս, նրանք ժողովրդի կողմից այդքան ընդունելի չեն, մյուս ուժերը չկան, բայց ժողովուրդը ինքնաբուխ չի դուրս գալիս, իսկ երբ թե ժողովրդին հավաքագրող է պետք, մինչ այս բոլոր ժամանակներում ինչ որ ուժեր հավաքել են, և նախորդ իշխանության դեմ, և նրա նախորդի
ուժեր, հիշեք, ասենք Ռոբերտ Քոչարյանի օրոք Լևոն Տեր-Պետրոսյանը հավաքեց, չէ՞, ժողովրդին։ Սերժի ժամանակ ինչ որ ուժեր էին հավաքում արդեն, հիմա դուք ասեք Սորոսականներն են, թե նրանք են, թե ԲԱԿ-ն, որովհետև գիտեք ինչի, որովհետև ժողովրդին արդեն սովորեցրել են, իրեն կամ պիտի փող տան հանեն դուրս, կամ պիտի ասեն, դու պիտի դու զգաս, որովհետև դու մեր թիմից ես։ Հիմա երբ որ արդեն 30% չկա կողի, քո երկրի, շատն է, երեխան այլանդակ դաստիարակվել է։ Մինչև իրան փող չտաս, ինքը մինչև փող չտաս, ինքը ասենք աթորը ծնդի չի տանի, հայրացում այս աթորը դիր, ինքը ջան։ Ձեր գործընկերներից մեկը լավ ասեց, ասես մինչև Կասկադում սրճանում նստած, հա, այդ մարդկանց գլխին սմերչը չընկնի, Երևանում չեն գիտակցի, որ այնտեղ Վարդենիսը արդեն հանձնում է ղափաննել հետը։ Այս թեման կուզեի երկու բառ ասել, ամբողջ պատերազմի ընթացքում ես չհասկացա, որ ես չզգացի, որ Երևանը զգում է, որ պատերազմը մեզ մոտ է, մեզ թվում է, որ Մոզամբիկում է, ու գիտեք ինչ, ռեստորաններում մարդիկ նստում էին, հավաքվում էին, կարող էին գիտեք հանդիպում ունենալ, դե հիմա տեղ չկա, հանդիպում են սրճարաններում, ռեստորաններում, բայց ռեստորաններում հնչում էր երաժշտություն, մեզ մոտ հազարավոր զոհեր, մեզ մոտ երաժշտություն, ուր էր իշխանության գոնե մեկ հոգի, գոնե մշակույթի նախարար, գոնե ասեք մի հատ դադարացրեք, ասեք ռեստորանները բաց են, բայց երաժշտություն չհնչի։ Ես այս հարցը նախկինում էլ շատ հաճախ հնչեցնում, պարոն Եկեկյան, տեսեք, մեծ հաշվ շատ հեշտ է ժողովրդին մեղադրել, բայց այդ նույն ժողովրդին ինչ ես արևոր կրտես։ Հա, ինչ ես արել այդ ժողովրդին, առաջին հարցը դա է։ Հակառակ, հետևաբար, առաջին, այստեղ արդեն գալիս է Վան Չապաբաժինը մեղավորների, ինչպիսին է եղել քո քաղաքական էլիտան, ինչպիսին են քո արվեստագետները եւ մտավորականները։ Երբ որ, այս հարցը նախկինում էլ է շատ հաճախ տալի, երբ որ դու կանգնում ասում ես, նո, տուշուն կա, չգիտեմ ինչ, երբ որ դու կանգնում ասում ես, հաղթած նախագահին ընդ որում էպիսի կարգավիճակ ունեցող երկրորդ մարդը Հայաստանում չկա, Ռոբերտ Քոչարյան եւ Արցախի նախագահ, որը օրը 2000 քառակուսի մետրը դարձրել է 12000 կիլոմետր քառակուսի, եւ Հայաստանի նախագահ, որ գիտեք, դժողքի միջից տնտեսապես երկիրը զարգացրել է, եւ այդ ժամանակահատվածում բացառություն 3-ից 5 արվեստագետների ձայն չանեցի սա մեկ, որտեվ ինչ որ բանի հիմք էր դրում, եւ երկրորդ, երբ որ դու ինչ որ բան նետում ես, 10 տարի ինչ որ մութ, ինչ որ կեղտոտ բաներ ես տարածում, ես կարծում եմ մտավորական եւ արվեստագետի տարբերությունը այն է, որ պիտի կասկածի, այ կասկածում է, ասում է, սա այսպես, ինքը պետք չէ մտածի, արդյոք սա այսպես է, ինչ որ ուժեր, ինչ որ բան են տարածում, այդ ամեն ինչը չեղա, ընդհակառակ, ես տեսա արվեստագետներն, Հասմիկ Պապյանն է իմ շատ մտերիմ հարազատ սիրելի մարդ, այն դերասանների անունները չեմ էլ ուզում տալ, դա Արամոն կլինի, Թոխաթյանը կլինի, այնքան զարուրելի ու զզվելի ու տհաճել այդ ամեն ինչը, Միքայել Պողոսյանը, որ երջանկությունից ճախրում էր, շատ մեծ մասսայականությունով Թաթայի տանը երջանկությունը արդեն թևերեր արեպատուաններից թռչում էր, եւ այլն, եւ այլն, հիմա նրանք սկսել են ինչ որ այսպես մեղայական բաներ, պետք է հասկանալ նախ ինչու է կասկած առաջ չեկավ իրենց մոտ այդ արվեստագետների բան, մեղավորության չափաբաժինը, որ իրենք չկասկածելով ուժ տվեցին Նիկոլ Փաշինյան եւ իր տեսակին, որ այսօր մենք այսպես հայրենազուրկ դարձանք, եւ երկրորդ, հիմա որ իրենք արդեն գիտակցեն, մենք ինչ պիտի ասենք, այո, գրկաբաց ընդունենք, բոլորս հավաքվենք այնուամենայնիվ հասկանանք, որ երկիրը, մինչեւ Երևան արդեն սպառնալիք է, պիտի ընդունենք իրենց եւ հասկանանք, չգիտեմ, ասենք գիտակցել են, նորից եմ ուզում ասել, մարդ իրավունք ունի սխալվելու, եւ երբ որ դուք արվեստագետների մասին խոսում եք, դուք չի բանեք պահանջում, նրանք ընդհանեն արվեստի մարդիկ են, ավելի ամենահուզական մարդիկ, ասես մի հատ ճտրաստ, ես տեսնում եմ խորքը շատ երևույթների, ես տրված եմ, ես հավատում եմ, որ Միքայել Պողոսյան իրապես հիացած է, որովհետեւ մենք ֆյոդալիստական արդեն հասարակարգում ենք, հիմա չեմ ուզում քննարկել երկար կտեվի, մենք շատ հաճ զզվելի մի հասարակարգ ունենք, Կապչունի խախանդեր վիճակը, այնտեղ Լավրովյան պլանը արդեն հասունանում էր, հեչ-վեչ Լավրովյան պլանը արդեն ամենազզվելի պլանը հասունացել է հենց այդ ժամանակաշրջանում, հիմա Երանի ենք տալու Լավրովյան պլանը, հիմա ստացվեց այդպես, բայց իրականում հիմա արվեստագետը եւ մտավորականը տարբեր բաներ են, որտեղ մտավորականը մարդը, որ կարդում է, վերլուծում է, գնում է առաջ եւ այլ, հիմա մի պահանջեք արվեստագետներից, ոգևորվել գնացել են, ոգևորվել հետ են գալի, բայց ինչի մենակ իրենք են, ուրեմն եթե արվեստագետները, ուրեմն գիտնականները, ուրեմն պատմաբանները, ուրեմն ֆիզիկոսները, ախր խելոք մարդիկ են, գիտնականներ են, եւ իրականում ժողովրդին մենք իսկապես հակադաստիարակության բերեցինք, ցեցիք այս դաշտը, մենք առանք տվինք, տվինք առանք, ծախեցինք, ժողովրդը սովոր էր արդեն, որ իրան պետք է հանեն, բերեն, դնեն, ամեն մարդ չի այդ անհատականությունը, որ դու չես պետք հանելու փողոց կամ հակառակը նստացնելու տանը, կգվեր գտնի իր ուժերը ժողովրդին, մի շատ, հիմա իսկապես բոլորը ժողովրդը ասում է, էշի ծնգած են,
ես լուրը ստանալու օր գիշեր ուղղակի ամբողջ չկարողացա քնել եւ մոտավորապես մինչեւ ամսի 23-ը 13 օր փորձում էի կարդալ հասկանալ հիվանդ էի տանից չէի դուրս գալիս եւ միայն ամսի 23-ին գրեցի այդ հոդվածը եւ պարտվեցի եթե ես չգրի ես չի պարտվի եւ հետո սնան ու մինչեւ հիմա հիմա նա իրականում ինչ ունենք չեն ուզում բարձրաձայնել իրականում մենք ունենք մեզ դավաճանեցին մեզ հանձնեցին Ռուսաստանը Թուրքիան եւ Ադրբեջանը մտան ընդհանուր հանցավոր պայմանավորվածության մեջ մեզ համար հանցավոր։ Իրանց համար իրանք ճահել են երկրի շահում։ Եվ վերցեցին ինչ որ ամեմիկին հասցնել։ Ադրբեջանը հետ վերադարձեց իր հողերը, որը երազում էր 30 տարի։ Այս այն էր, որ պարտվեցին ու պարտվելու ճանապարհին արդեն մտածում էին ոնց են հետ ռևանշ անել ու արեցին։ Թուրքիան իր ներկայությունը ավելի ամրապնդեց Կովկասում, ռուսն էլ վերցրեց, այսպես ասենք։ Սա իրենց երկրի շահն էր եւ իրենք մենք համարում ենք, ասենք ռուսը մեզ դավաճանեց։ Մենք ինքն ասում ենք, ես իմ շահն եմ արել։ Այնտեղ լիքը բանա պատմում, այ դուք փողոց եք դուրս գալիս, այ դուք սորոսականներով սենց եք անում, այ դու արևմտյան կողնորոշում ուզեցաք, այ դուք դրոշ եք բարում, լիքը արդարացումներ է բերում, ինձ հաշվի չառաք, ես հիմա ձեզ հաշվի չեմ առնում։ Հիմա մենք այս ամենի չպետք ընկալենք, ընդունենք, որ կան լուրջ աշխարհակաղակական խնդիրներ, աշխարհը ձևում է, ինչ ամենակ մենք ենք, այնտեղ տեսեք այնտեղ ինչ անում, այնտեղ ինչ հյուսիս արաբ, մենք պիտի ուղղակի նստեն, մտածել, որն է մեր երկրի շահը, ես դրա համար գրել եմ, հիմա իհարկե քաղաքական գործիչներն են, ժողովուրդն են, պիտի փորձեն իշխանության, այսինքն մենք պետք է իշխանապողություն չանենք, իշխանությունը պիտի սուսպուս հեռանար։ Ու մենք էլ մտածենք ոնց ենք անում ընտրությունները, բայց հիմա մենք մասնագետներս, օրինակ ասենք ամեն մեկի ոլորտում, ես կյանքում չեմ մտնի քաղաքականություն կամ ռազմամարտունաբերություն կամ տնտեսություն։ Տնտեսագետները, իրավաբանները, իրավաբանները, տարբեր ճյուղերով սահմանադրագետները դրդը պիտի նստեն ու մշակեն երկրի գաղափարախոսությունը։ Ո՞ւմ է այս դավաճանը չի գնում։ Չի գնում։ Գնա։ Ո՞նց կգնա։ Չի մնալու։ Եթե այդքան վտանգավոր չլներ իր ամեն ժամ մնալը, մենք չհանձնենք գյուղ ու տարածք ու ճանապարհ։ Ոչինչ, մենք միասին կարող ենք նստել, դուք ասիք անժեր, հանգստացի ու հիմա մի 6 ամիս էլ մնա, մի տարի էլ մենք հասկանում ենք։ 6 հատի մեջ կան քաղաքական ուժեր, եւ նախկին, եւ ներկա, որոնք, այսինքն մեկը այս նոր ստեղծված, հիմա ինչքան նոր են, նոր չեն, որոնք քաղաքական ուժեր են, դա իրենց խնդիրն է, իրականում իրենց խնդիրն է, քաղաքականությունը, հանել, գտնել ձևը, հանել ժողովրդին, ինչ անել, դավադրությունն է անել, թե ինչ, ազատել քաղաքական դաշտը նախկին պարտված, բարոյական, արժեքազրկված այս ուժից։ Ոնց այս ուժն եկավ իրենց մաքրեց, հիմա իրանք թող ռևանշանեն, ես էլ սա մաքրեմ։ Դա իրանք որտեղ ինքը իրանով չի մաքրվում։ Չի մաքրվում, չի ուզում։ Կամ ուզում է, բայց ճար չունի, կամ ուզում է, բայց ժամանակը չի, որովհետև դեռ պետք է դերտեղ գտնի, չէ՞ որ գնացի, որտեղ չի, այսինքն երևի հարցեր կա, մենք որ իմանանք պատճառները, կարող ենք մտածենք ոնց դեմն առնենք։ Այնքան մութ է ամբողջ, այնքան շղարշ չէ, մուկ վարակույրը փակել են, ինչ ուզում ասում էին, մենք է պատերազմը սուս մենակ մեր զինվորներին մի բան չլինի, մեզ խապեցին, վարակուրը բացեցին, մենք հայտնվեցինք ուրիշ իրականության առջև ու չենք էլ իմանում իրականում ինչ է եղել։ Ենթադրում ենք ինչ-որ մեկի խոսքով, ինչ-որ մեկի բանով, բայց որևէ եղել է Աննա Հակոբյան հրամանատար, օրինակ։ Գեներալ գնդապետը գալիս ասում է Աննա Հակոբյանը հրամանատար է աշխատել մեկը։ Սա տեղային մաներ դերվագներ են, իրականում աշխարհակաղակական առումով ի՞նչ տեղ ունեցավ։ Ես իմ կարծիքը ասեցի, ռուսը, թուրքը, ադրբեջանցին եւ նոր չէ, եկեք հասկանանք, եթե 14 թվականին միլիարդներ, հարյուրավոր միլիարդներ արդեն Ադրբեջանը տալիս է ու սպառազինություն է ապում, հոապուշ չի, ուրեմն ինչու բան է ուզում անի։ 14 թվից մենք այնքան հիմար էինք, որ չհասկացանք, որ եւ խոսում էին, եւ պատերազմ է լինելու, խոսում էին։ Բագրատյանը 4 ամիս առաջ ասեց, խելագարներ հարցակվելու են, այսպեսի զենք են անել, հարցակվեցին պարոն Բագրատյանի վրա։ Սա այսա մեր տեսակն է, այն որ 1915 թվի 90-ին ցեղասպանությունը իրականանում էր, ասում են դե երևի չէ, երևի մեր գյուղը չէ, Նարդիային խաղում, Զորապը եւ այլն, այնց գրող է, եթե սխալվում է, ուրեմն եկեք կեսօրվա արվեստագետների վրա մի բան ենք, այսինքն այստեղ պետք է լուրջ մասնագետներ, ուր էին այն քաղաք գետները, որոնք պիտի մեզ վելուցեին կամ կային ասողներ, կային զուշաստողներ, մի շատ ծանր հարց տամ, հա, այսպես պարոն Եկեքյան, չգիտեմ, մի այսպեսի վտանգավոր բան կա, եթե մի ժողովրդին ցեղասպանության է գնում, ուրեմն թող այդ ժողովրդի իր մեջ փնտրի, հենց այնպես չի, որ քեզ ցեղասպանում են, ոչ թե միշտ ճշնամու մեջ որոնի, կգտնվեն ցեղասպանություն անողներ,
Եվ երկրորդ, եթե դու 20-ականի տարի, 30 տարի պահում ես գալիս, այսպես մի հատ, չգիտեմ, 30-40 օրում, դուք պատկերացնեք 30 տարի հայ ժողովուրդը էներգիա, ֆինանս, ուժ, ամեն ինչ դրել է Արցախ, եւ ես կարծում եմ, այդ ամեն ինչը մենք նաեւ ստացել ենք այդտեղից։ Ցանկացած հայք ասի, որ այդ էներգիան ուժը, ասում ենք, մեր Փարիսն է, մեր Ամրոցն է, եւ ես չեմ ասում, որ Շուշից այդ էներգիան ու լույսը ճառագում է հոգեվոր։ Հավատում ենք, էլի որ այս հոգեվոր ուժը, ես կարծում եմ, Գանձասար է Շուշի, մենք այդ ամենը ստացել ենք այդտեղից։ Հիմա տեսեք, այսպես մսխեցինք, կարող ենք ասել 10 տարի առաջ, կարող ենք ասել 30 տարի համարյա մսխեցինք, 20 տարի մսխեցինք։ Հիմա այս ամենը եկավ ու այսպես միանգամից վերջակետը դրվեց եւ այլն։ Չգիտեմ, գուցե սա ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը ինքնուրույն ապրելու ուժ չունի, չի կարողանում։ Տեսեք, մենք մի փոքր այսպես մնացինք ու չստացվեց։ Մեզ ինչ-որ մի հատ ձեռք է պետք, որ գա պահի, վատ բան եմ ասում։ Կարող եք ասել այդպես, իրավունք ունենք, բայց ես եւ վկայակոչելով այս օրերը, վկայակոչելով 15 թիվը եւ այլն, բայց ես էլ ասում եմ հակառակը։ Իսկ մի հատ հիշեք 1992-34 թվերը։ Դե դա սովետական միության կրթությունն էր, այդպես են ասում, երբ որ կար կրթական ցենզ, երբ որ ցանկացած ընտանիքի մի րոպե, սովետական գաղափարախոսության մեզ կրթում էին, որ աշխում ենք մի ընտանիք ենք, մենք Ադրբեջանը եւ Վրաստանը եւ Ռուսը եւ Չուկչան մենք մի եղբայրություն ենք եւ այլն, մեզ հետ էին կրթում, մենք պիոներական երկեր ենք երկում, մենք ազգային երկեր չենք երկում։ Բայց ինչքան ամոթ էր, երբ որ քո երեխան երաշտական դպրոց չի գնում, որ քո տան ամենամեծ հպարտությունը գրա մենք կրթում ենք կիրթ մարդկանց, բայց մենք չենք կրթվում, բայց մենք չենք կրթվում հայրենասերների, մենք գնում ենք ռուսական դպրոց, մենք քաղաքենի հասարակություն ասել հայկական դպրոցը, ինչ անում, մենք ռուսական էլիտար կրթություն եւ այլն, ու այստեղ ուզում եմ ասեմ հետեւյալը, ես իմ տեքստի դա հանեցի, բայց եթե պիտի հիմա ասեմ, նայ, այս գենը, հետաքրքիր գենը, մնում, պարարտ հողում, մեկ էլ բմբում, ավելակ 88 թվին, ով կարող է մոռանալ այն 7 հրաշալի օրը, որ մենք կանգնում ենք ազատության հրապարակ։ Բայց գինը պիտի ցեղասպանեն մեզ, պիտի մեր տարածքը տանեն, պիտի մեզ ստորացնեն, հա, պիտի գլխատեն գլուխը դնեն, չէ՞։ Ուղղակի մենք դուրս եկանք ուզեցինք ապրել անկախ։ Մեզ փորձեցին ցեղասպանել եւ այլն, մենք պատերազմեցինք, մենք հաղթեցինք։ Ու այդ տղեկը, այ ես ուզում եմ հարցնեմ, որտեղից այդ տղաները։ Որտեղից են կրթվում, երբ որ ես մի արվեստագետի այդ օրինակը երբեմն վերում եմ, մի շատ հայտնի արվեստագետ մի անգամ ասեց, ի՞նչ հայրենիք, ո՞տը տնից հանեմ դուրս, հայրենիքս վերջանում է։ Դուք դրան հիմա պետք է համարեք արվեստագետը մտավորական, ի՞նչ կապ ունի արվեստագետը գյուղում մի հատ հնձոր, որը այն տղեկը, որ գյուղից գնում են այնտեղ կռվելու, այն ինձ համար մտավորականն ավելի մոտ է։ Հիմա եւ այսպիսի գաղափարախոսության կամ մտածողության մեր այս վերնախավը, ոչ բոլորը, բայց շատ հանկարծ պատերազմի դաշտում 90 այս հիմա այս 45 օր տղաները տեսնելով ոնց են մսախրց դառնում, շարունակում են կռվել, եւ հիմա կան, հիմա չէ՞ որ Վարդանը Պետրոսյան որ պատմում է գնաց եւ հանդիպեց, ի՞նչ տղեկ են, որտեղից, այսինքն սա մեր ծնողների դաստիարակությունն է, սա մեր լավագույն մանկավարժների դաստիարակությունն է, ասես գենի մեջ դրված է, մնում են դեպի դուսա գալիս է լինում։ Դրա համար եկեք ասենք, ունենք եւ նա եւ թող սոցիոլոգները, հոգեբանները, մասնագետները նստեն այդ ուղությամբ մտածեն, ռազմական մասնագետները, գյուտատեսագետները, մենք հիմա ունենք ինստիտուցիոնալ հավաքվելու անկախ իշխանությունից, եւ վաղը այդ ով որ կգա, վաղը այսօրվա չէ, ասենք սա է մեր տեսլականը, մեր գաղափարախոսությունը։ Մենք ոչ թե ազգային գաղափարախոսություն չունենք, մենք որևէ գաղափարախոսություն չունենք։ Բռնեք ցանկաց հայի, ցանկացած հայ, ասա, ո՞ն է մեր գաղափարախոսությունը։ Մենք ուր ենք գնում ընդհանրապես, ինչի ենք գնում, բոլորը խոսում են այսպես տեղային, բլբլթում ենք տեղում, մենք չունենք հերրահար ծրագիր, մենք չունենք ոչ թե 50-100 տարվա, մենք 3 տարվա ծրագիր չունենք։ Այլ ծրագիր չունենալը բերեց հասցրել, կամ գուցե ինչ-որ մեկը ուներ այդ ծրագիրը և արեց ինչ որ արեց, իսկ մենք ապուշի նման գնացինք կարծելով, գիտեք, երբ որ արվում էին գինու փառատոներ ու ժողովուրդը լավ տժում էր, երբ որ անեն անդերգրաունդ երաժշտության փառատոն 100 միլիոն փող էին տալի, բայց ուզեցին տան 50 միլիոն դրամ Կոմիտաս փառատոնի համար կամ 10 միլիոն դրամ, այս ազգային արժեքների, այս մխսման, մենք պետք է հասկանանք, ու մենք բերում իշխանության ընդհանրապես որպես կանոն անբան մարդկանց, որոնք բակային ճամբար չեն կարող ես չէ վիրավորում, որ մեր նորից ասեմ, հա, մեր անկախության բանը
խորհրդանիշ չգիտեմ սիմվոլ, բան այսպես, մենք ընտրեցինք այդ տեսակին, այդ որակին, մարդիկ, որ ոչ հետագից ունեն, ոչ ճանապարհ ունեն, ոչ հայոց լեզու ունեն, ոչ ինչ ունեն, ու մասկան ովքեր էին դրանք այդ փողոցից եկած պատահական թափթփուկների խումբը։ Ցավոք արվեց այդ ինչ որ արվեց եւ հենց իրանք էլ զբաղեցրին բոլոր դատարկ տեղերը, բայց իրենցից որևէ մեկը ոչ ունեին կենսագրություն, ոչ ունեին հիշողություն, ոչ հայրենիք, ոչ մի բան, իրենք ոչ մի բան չգիտեին, երբ որ միացնում են երկու նախարարություն, կրթության եւ մշակույթի, եւ ես դեմ խոսեցի դրա մասին, որովհետեւ հարցը նա չէ միացնեն թե չմիացնեն, ինչու որևէ մեկը ինչ որ քայլի համար չի տալիս իր ի պատճառաբանություն, եկեք միացնենք, չեկեք անջատենք, չեկեք պարկենք, չեկեք կանգնենք, այդպես չի։ Դու գիտեք, որտեղ օրանջվի է այսպեսի հեղափոխություն եղել, նույն բանն է տեղի ունեցել գյուղնախարարությունն է փակել, մշակութային նախարարությունն է փակել եւ զգուշացնում էին իրենք, ասում էին այդ տխմարներ, այն երկրները, որտեղ դուք ասես ոգևորած հեղափոխություն են ընդունել, տարածք են տվել։ Անջելյան, այո։ Այսինքն դա գինը սա է լինելու, բայց ամենավտանգավոր բանը, պարոն Եկեյան, հիմա ասում եք ուր են, ինչու չեն զգուշացնում, զգուշացնում են, Թուրքիան չի բավարարել իր ախորժակը, բավարարված չի, ահա, չի բացառվում նույն Երևանը, Հայաստանը դառնա Թաթերաբեմ պատերազմի, հա, այդ ամեն ինչը լինի հիմա, բոլորը խոսում են ուղի չեն, այ չէ, ի՞նչ է պետք, ի՞նչ է, որ այս դավաճանական, չգիտեմ, այս որակին ասել գնա գրողի ծոցը, որտեղ ավելի մեծ վտանգ է մեզ սպառնում, հանրության ինչպես, բայց այդ կովի, այդ հոգեբանությամբ շարունակում ենք ապրել, իրապես չեն հավատում, իրապես չեն հավատում։ Հենց այնպես է կարծում եք, այսքան բազա է բերում Ռուսաստանը լիցնում։ Այս ուզում հասկանամ, այդ ինչը, որ չեն հավաքվում, չեն հավատում, չեն միավորվում, եւ դրա համար ես կոչ եմ անում բոլորին, բոլորին անընդհատ պիտի անենք, հավաքվեք, միավորվեք, մորթապաշ ժողովուրդ են դարձել, կուրքեր սիրող, անսիրող, մենք մենք ինչ ենք անում, մենք անձ ենք ընտրում, մենք որևէ գաղափարախոսություն չընտրեցինք, որևէ ուժ, ուղղություն չընտրեցինք, մենք այս սիրուն, այս բոյովա, այս մեր թեկուս տեղական ինքնակառավարման ասվատին փրողա, իմ աղբոր ընկերն արի դրան ձենտուր, փող էլ չկա դեռ, չէ՞, հələ աղբեր քո համա ինձ մեկը, ժողովուրդը պիտի հասկանա, որ իր ընտրությունից կախված իր ճակատագիրը եւ իր երկրի եւ իր զավակների, այդ ընտրությունը պետք է ճիշտ արվի, մենք չենք կարողանում ճիշտ ընտրել, չենք կարողանում ճիշտ ընտրել, եւ չունենք վտանգի զգացողություն, ու կենթանի լինենք, կենթանի, բայց տարբեր կենթանի, չէ՞, կարյուց, որ անենց էլ զգում կամ նապաստակ այդ կենթանու զգացողությունը, եւ կա ասում այդ կովը, որը ոչ չի ու մեկ այն դու խոտը դուր կթի, խոտը դուր կթի, եւ ասում իր ցնիկներին մորթում են, ինքն արում է, ոնց են մորթում, կովն ու խոտն ուտում է, կթվում է, հիմա այս ժողովուրդը երկի կով տեսակից փոխվի դառնա արյուց, լավ, սկսենք նապաստակ, որ գոնե հասկանա, որ վտանգը թպիտակ պահկվի, պահկվելուց հետո սկսի մտածել, ասես չի մի սախյանքը սպահվեն, այն դառնա արյուց, բայց արյուց ուժեղ բան տեսակին էլ, բան սիրում ենք խեղտել, փակել, ասում էին, երբ որ քո հրամ կազմին ու նախագահին փակում են, այդ տանում է Արցախի հանձնման, ասում էին, չէ՞, շատերը, այդ տխմարներ, որ դուք ուրախանում եք ասֆալտին փռելով ու բանտելով, դրա հետևանքը Արցախի հանձնումն է, ասում է, հիմա տեսեք, դուք զգուշացում եք, չէ՞, ասում եք, վաղը Հայաստանից է հողը գնում, չեն ասկան, հիմա գնում է, չեն ասկան, ժողովուրդը պիտի դուրս գա փողոց, պիտի դուրս գա, ես ինքս պատրաստ եմ, ես ամենաշատ զգացողություն եմ ունենում, որ երիտասարդներ կանգնած են, ընդվզում են, հիմա ճիշտ են սխալել, իրենց թողնեն, կանգնած են ու մի լկտի մեքենայի վրա քշում, այ այդ տեսակ կենթանին, իսկ դրանք լիքն են հարաբերությունում, այդ տեսակ կենթանիներով մենք ուր ենք գնալու, փոխանակ կանգնի ասի, ոչինչ, կշրջանցեմ, կողքի փողոցով կգնամ, ինչի՞, ավտոմտակը տա, գնա, մասիվով գնա։ Մի ուրիշ հարց, հա, տեսեք, ասում են, նորից ասեմ, Աննա Հակոբյանը հրամանատար իրան գնաց հրճակեց եւ ինչ հրամաններ, տեսեք ինչ եղավ։ Այս Նիկոլ Փաշինյանը ես ամբողջ դավաճանակ, վերջը, արդեն պարզ է, չէ՞, մարդասպանների, դավաճանների, հայրենիք հանձնողների եւ այլն եւ այլն եւ այլ։ Հիմա դուք այդ ոստիկաններին հասկանեք, որ մենք ասում ենք ոստիկանը մերն է։ Այսինքն արդյոք ճիշտ է, թե ոստիկանը դավաճան է, ոստիկանը նույն մարդասպանն է, ոստիկանը նույն հող հանձնողն է, եթե այսօր գնացել այդ որակի իրավունքն է ընդեղ պաշտպանում։ Ես հիմա ուղղակի ուզում եմ պաշտոնապես իմ կարծիքը հայտնեմ, ես չէի թողնի իմ զավակը կամ իմ հարազատը դառնա ոստիկան, որտեղ այսօր ոստիկանի դարձրել են չուլ, բարելքված, ասենք եզոտ մարդիկ, տղեկ, ճանավար տղեկ, ասում ես գնա այն պատի խփի գլուխը, գնում անդե, գնա հորը սատկացրու, հորն ասատկացնում, գնա մորը սատկացու, գնա թշնամ, իր ամը մեկը, ինքը կենթանի է դարձել, իրա լարում են, խաղալիքներ կան, ասես լարում են, դնում են ու ուղղորդում են ինչ-որ ուղղությամբ,
Ես ոստիկանները չեն հասկանում, որ ուղղակի արդեն սկսած լրիվ հակառակ 180 աստիճան նրան գործողություններ են անում։ Կամ երեք տեսա, երիտասարդը բարձրացել է տրոլեյբուսի վրա, ես չգիտեմ, գուցե ինչո բաներ է ասել բարձրախոսով, չեմ տեսել լրատվական։ Երրագուն դրոշը պարզել, իր երկրի դրոշը տրոլեյբուսի վրա 6-7 ես բարձրացել եմ ու հաճույքով ուզում են դրան իջացնել։ Իրան կարողա նույնիսկ բարձանային եւ ասեին ապեր, արի չէլ մենք ես զորով չիչացնենք, դու մեր երրագույն ես պարզել, ընգեր, պտի իչացնենք ես, արի իչացնենք, էլի, կամ սենց, կամ հետ դժվար չել, սենց բրեն էտ տղային գրկեն, ոնց որ ադրբեջանցին երրագույնը, իրա դրոշը պարզած լինի, ես մթագնած ուղեղներին պետք է հետ բերենք, ասենք այն զոմբիացված վիճակից պետք է հետ բերենք, փառք Աստծո, ես լսեցի, որ վերջը օրերս նրանք ովքեր ժամանակին Facebook-ում ինչով Facebook-յան բաներ էին անում, հետ են ինչու, չի՞նչ են հետ անում, թվթիվը պակասել է այդ Facebook-յան են գրառվում անողները։ Չէ, դեռ ուղղակի մի երկու թափթփուկ ողորմելի գործարաններ հիմա փող չեն տալիս։ 6 հոգի պահում էին, չէ՞, կոնկրետ աշխատավարձ են տալիս։ Հիմա 2 հոգի որոշել են մի փոքր հետ կանգնել դրանից։ Վաճառվող կոպեկով կամ ինչով վաճառվող մարդը նույն դավաճանն է, ինչ որ գիտակցաբար հողտվողը։ Նույն դավաճանն է։ Ուրեմն, եկեք համալրենք այդ շարքերը, ժողովուրդը պետք է հասկանա, որ պետք է բռնվի մեկը մյուսից ու փոխի իր նկարագիրը, հերիքը ցեղ շպրտենք մեկը մյուսի վրա, փակենք մեր բերանները, ամոթուց փակենք մեր բերանները, որ սխալվեցինք, որ չարեցինք ինչ պետք է անենք, որ 30 տարի հիմար էինք, հակում ու սկսեմ։ Հիմա տեսեք, այս որակի Նիկոլ Փաշնյանի բարեկ, այս քամից հետո ինչ դասեն հանգիստ գնա, թե ասես ինչ կասեք, հիմա քրվի, ես երկիր հանգստանա։ Ինձ քաղաքական դիակ է, բայց ես ապաշնոր մի մարդ, ես գրել եմ ինչ մտածում եմ իր մասին, բայց ես կարծում եմ, որ նա ժամ առաջ պիտի հրաժարական տար, եւ ես չեմ կարծում նա պիտի գնար, եթե նա այդքան խիզախ ազնի մարդ է, նա պիտի գալ կանգնել ռազմական դատարանի առջև և ապացուցել իր անմեղությունը, եթե կարող է։ Որ մենք հասկանանք, որ ոչ թե ինքը դավաճան է, այլ ինքը ուղղակի ապաշնոր քաղաքական եւ գործիչ եւ կազմակերպիչ է։ Ապաշնոր միայն, հա՞։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց ինքը դուք որոշի, ինքը ուզում է, բայց ժողովուրդը, եթե ինքը չի գնում, պիտի պահանջատել լինի։ Բայց ով պիտի ժողովրդին ուղղորդի, մենք հասկացանք, որ մեր ժողովրդին պիտի ասես հոտի նման տանես, բերես, տանող չկա, ժողովրդին իրան դուրս չկա։ Շնորհակալություն։